marcher. Heiloumen, Heiloumen, Heiloum. Vous-même était en marche d'Imèche. ժողովուրդ, հիմա մեր ավանդական ծափերն ենք անում, ձեռքերը պարզում ենք վեր, բոլորը իրենց մաքուր Հադի հի սովգը տակլիդի բիայդի նզիվը խալիը մնը դիմա الجميع رفعوا ايديهم للاعلى ويصفقوا مع الايقاع. قبل بدء الانتخابات نشاهد على الشاشة النقل المباشر للاجتماع اللي بدأ انعقد في مجلس الشعب. شوشي ازات اغرمان 24 تال درسنا يف يكراباهي اورا شناور من بولوريس يف نجورتين ايس تنجراكان شوني Արգելի պատգամավորներ, Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 149-րդ հոդվածի 3-րդ մասով և ազգային ժողովի կանոնակարգ Հայաստանի Հանրապետության Սահմանադրական օրենքի 143-րդ հոդվածի 6-րդ և 7-րդ մասերով սահմանված կարգով Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորների առնվազն 1/3-ը վարչապետի թեկնածու է առաջադրել Նիկոլ Փաշինյանին։ خياركوتشون بدأ إعلان الانتخابات Why is it blanker, amore, caritzer, ich von
نلعب بدأ تراشق بالثلج. بصراحة ما أعرف هذا الثلج منين جابوها.